Բարի երեկո, հիմնական թողարկման եթերում է ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանի քաղաքացիները, ովքեր կվերադառնան հայրենիք, 12 օրվա փոխարեն կանցնեն 8-օրյա կարանտին։ Այս մասին հայտարարել է վարչապետը միջգերատեսչական համակարգող խորհրդի նիստի ավարտից հետո։ Իսկ կանոնակարգերը կխստացվեն օտարերկրյա քաղաքացիների համար։ Սեպտեմբերի 15-ից Վրաստան մուտք գործող ցանկացած օտարերկրյա քաղաքացի պետք է 72 ժամվա ընթացքում ներկայացնի PCR փշորե թեստի պատասխանը։ Մինչև հոկտեմբերի 1-ը Բաթումիում եւ Քոբուլեթիում կրթական գործընթացը կանցկացվի հերակա ձևաչափով, այս մասին հայտարարել է Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան։ Այսօրվա տվյալներով ունեն կորոնավիրուսի 34 նոր դեպք, որից 20-ը հաստատվել է Բաթումիում։ Բաթումիում ակնկալում էին որոշակի աճ եւ պատրաստ էին դրա համար։ Ամենակարևորն այն է, որ իրավիճակն ամբողջությամբ ընդհարվում է վերահսկողության։ Սակայն, քանի որ ուսումնական տարվա մեկնարկը կհանգեցներ, վարակի տարածվածության որոշակի աճի կայացրեցին հետեւյալ որոշումները։ Երկու շաբաթով Բաթումիում եւ Քոբուլեթիում կհետաձգվի ուսումնական գործընթացը դասարաններում, այն տեղի կունենա հեռավար կարգով։ Քոբուլեթիում, Բաթումիում աշակերտները եւ ուսանողները համապատասխան հաստատություններ կայցելեն հոկտեմբերի 1-ից, հայտարարել է Գյորգի Գախարյան։ Նախորդ օրվա ընթացքում Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսային վարակի 34 նոր դեպք։ Երկու վարակագրի պարագայում հայտնի չէ վարակման սկզբնաղբյուրը։ Ընթանում են հետազոտություններ։ Անցած 1 օրվա ընթացքում ապակինվել է 5 քաղաքացի։ Ամբողջ երկրի մասշտաբով ծայրահեղ ծանր է գնահատվում 3 վարակագրի առողջական վիճակ։ Այսօր հաստատված 34 կորոնավիրուսային դեպքից 20-ը գրանցվել է Բաթումիում, այստեղ օրերցօր ավելանում է վարակակիրների թիվը։ Կորոնավիրուսի նոր դեպքերից 6-ը կապված են Դոնայի կլաստերի հետ։ Զուգահեռաբար իրականացվում են փորձարկումներ ստուգումներ, ինչպես պոլիկլինիկաներում, այնպես էլ հատուկ տեղակայված վրաններում։ Երկու նոր դեպք ունենք Գորիայում։ Վարակակիրներն այն կնոջ շոպման շրջանակից են, ում մոտ COVID-19 ներ հաստատվել նախորդին Լայթուրում։ Վարակի տարածման աղբյուրը հարսանիքն է։ Նոր դեպքերից մի մասը կապված է Քութայիսի հետ։ Թեստավորում անցած 331 անձից 6-ի մոտ հաստատվել է վարակը։ Հիվանդությունների վերահսկման կենտրոնի իմերեթի մասնաճյուղի ղեկավարի խոսքով վարակակիրները հաստատված դեպքերի շփումների շրջանակներից են եւ գտնվում էին կարանտինային տարածքում։ Դպրոցներում բժիշկների գործունեությունը դառնում է պարտադիր։ Բուժանձնակազմը վերահսկելու է համաճարակի պայմաններում վարակեի կառավարման ռիսկերը։ Համապատասխան օրենսդրական փոփոխությունները քննարկվել են կրթության հանձնաժողովի այսօրվա նիստի ժամանակ։ Այս պահին ողջ երկրի մասշտաբով ավելի քան 400 դպրոց ունի բժիշկ։ Խորհրդարանի կողմից օրենսդրական նախաձեռնության ընդունումից հետո մինչև 2023 թվականը ողջ երկրի մասշտաբով մոտ 2100 դպրոց կունենա բժիշկ։ Միխայել Սակաշվինին ազգային շարժում կուսակցության եւ ուժը միասնության մեջ շարժման կողմից առաջադրվում է որպես վարչապետի թեկնածու։ Նախկին նախագահը, ով մեղադրվում է մի քանի քրեական գործի մեջ եւ Ուկրաինայի քաղաքացի է, հայտարարում է Վրաստան վերադառնալու մասին։ Միասնական ընդդիմությունից հայտնում են, որ Միխայել Սակաշվին որպես վարչապետի թեկնածու առաջադրելու որոշումն ընդունվել է միաձայն։ Կուսակցությունների մի մասը կարծում է, որ Սակաշվին վերադարձը կարող է խորացնել քաղաքական դաշտի բևեռացումը։ Իսկ իշխող թիմից հայտարարում են, որ վերադարձի դեպքում Միխայել Սակաշվին օրենքի համաձայն կկալանավորվի։ Եվ ըստում Եվրոպական Վրաստան Կուսակցությունը մատնանշում է բյուջեի ոչ պատշաճ ծախսումը։ Սերգեյ Գապանաձեն խոսում է արտադրիր Վրաստանում նախագծի թերությունների շուրջ։ Նրա խոսքով 2020 թվականին ծրագրի բյուջեն 10-ից հասցվել է 40 միլիոն լարի, սակայն միջայժմ չի հայտարարվել մրցույթ։ Եվրոպական Վրաստանի միադրանքին անդրադարձել է արտադրիր Վրաստանում ծրագրի ղեկավարը Միխայել Խիդուրելիի խոսքով լուրերը կեղծ են եւ այն ոչ մի կապ չունի ընտրությունների հետ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք վաղը, շնորհակալություն ուշադրության համար։